Գլուխ 215. Լուր պատգամները. Տերն ասաց Եզեկիելին. Գնա Իսրայելի աքսորվածների մոտ և նրանց իմ պատգամները հաղորդիր. Իսրայելի տունը չպիտի ցանկանա լսել քեզ, որովհետև չի ցանկանում ինձ հպատակվել. Նրանք բոլորն էլ հակառակորդներ են. Տերն այնուհետև ասաց Եզեկիելին. Մի աղյուս վերցրու և նրա վրա Երուսաղեմ քաղաքը քանդակիր. Այդ քանդակված աղյուսի շուրջը պաշարումի տեսարան ներկայացրու, պատնեշ, մարդկոց, պատերազմական մեքենաներ և զորք. Ապա երկաթե մի տապակ վերցրու և այն պատի երկաթի պարսպի նմանությամբ դիր քո և աղյուսի միջև. Այս բոլորը աքսորված իսրայելացիների համար ազդարարություն թող լինի. Եզեկիելն այդպես էլ արեց. Նրա շուրջը մեծ բազմություն հավաքվեց և տեսավ քանդակված Երուսաղեմը և նրա պաշարումը. Նրանք հասկացան Աստծու պատգամը։ Տերն ասաց Եզեկիելին. «Դու ծորեն, գարի, ոսպ ու ոլոր, կորեք ու հաճար կվերցնես. Դրանք կդնես խեցե ամանի մեջ և քեզ համար հաց կպատրաստես. Կերակուրդ չափով կուտես, ջուրն էլ չափով կխմես. Կերակուրդ անպայման, մարդկանց աչքի առաջ, մարդկանց կղկղանքի վրա կեփես ու կասես. Այսպես է ասում Աստված. Իսրայելացիներն այսպես են ուտելու իրենց հացը. Ահա ես Երուսաղեմում վերացնում եմ հացի պաշարը. Թող հացը չափով ու կարոտով ուտեն, ջուրն էլ չափով խմեն». Տերը երրորդ անգամ խոսեց Եզեկիելի հետ և ասաց. «Եզեկիել, մի ածելի վերցրու և գլխիդ մազերը և մորուքդ ածիլիր. Նրանք երեք հավասար մասի բաժանիր. Մեկ երրորդը կրակով այրիր. Մեկ երրորդը ածելիով մանրիր, իսկ մնացած երրորդ մասն էլ քամուն տուրոր տանի»։ Տերը ասաց. «Գետին ընկած մազերից մի քանի թել հավաքիր. Դրանք Երուսաղեմի որոշ բնակիչներն են. Ես Երուսաղեմը բոլոր ազգերի դիմաց դրեցի, որ ինձ հավատա և օրենքները սպահի, բայց այդ քաղաքի բնակիչներն ինձ մերժեցին և իմ հրամաններս անտեսեցին. Ես էլ իրենց այդ մազերի պես կրակով և սրով պիտի բնաջնջեմ. Նրանցից քչերը պիտի վերապրեն, և ես նրանց Երուսաղեմ պիտի վերադարձնեմ»։